Այսօրվա մեր հարցանյացանդեսի մասնակից հարազատ բարեկամներ, լավագույն ընկերներ, ընկերուներ, հարգարժան կոլեկտիվ եւ մտերիմ հարևաններ, այսօր լիարժեք հիշարժան ուրախ օր է, որ հարսանեկան եւ մեր զույգերի երջանկության հավաքվել են մեծամեծ մարդիկ, հարգարժան ուրախությունն է այսօր երկու ազգության, երկու կողմի խնամի բարեկամներ այսօրվանից դառնում են հարազատներ, իրոք օրինակ այսօր ուրախալի մեր զույգերի հրավիրվել ենք մենք բոլորս հարսանիքի, ուր արտու ռեստորանային համալիրում այս հրաշալի ողջունում է երաշտական համույթը մեր շատ գովելի։ Թանկագին ծնողները մեր գովելի երկու կողմին նախապես շնորհակալություն են հայտում Խնջուկի բոլոր ներկաներից, ասելով, որ ոմանք թողնելով իրենց անձնական գործերը տերի, եկել և մասնակցում են իրենց ոթու և դուստրի հարսանիքին։ Եվ այսպես հարգելի օրիորդներ, տիկնայք, պարոններ, քույր և եղբայրներ, պատրաստվեք ձեր կողմից տալ ջերմ բուրըն ծափեր, որովհետև այսօր օրն է մեր զույգերի հարսանյաց, Խնջույքը երկողմանի ծնողների կողմից համարվում է բացված, ձեր բուրըն ծափարությունը։ Ձեր բուրըն ծափարությունները, ջերմակի ողջունները, ահա են մեր հեսափակավորի թանկագին ու անկին ծնողները, Տեր և Տիկի Ղևոնդյանները, դիմավորենք նրանց։ Վալոդյա Արևիկ Ղևոնդյաններ, հարգելիներս, իսկ մեր հաստագուհու թանկագին ու անկին ծնողներին դիմավորենք մենք ջերմակին, Տեր և Տիկի Ամիրջանյաններին, Ժողա Ամալիա Ամիրջանյաններ, Աստծո հրաշք սիրոհուր ազապ եղբայր հարսնակույր, արժանանակ այս նույն բախտին ևս դուք, դիմավորենք մեր այսօրվա նորապսակ ծաղիկների ազապ եղբայրը և հարսնակրոջը, Լևոն և Մարինե։ Իսկ այժմ հարգելի հանդիսավոր, թանկագին ժողովուրդ մեր հարսնակավոր, Խնջույքներում մեր հանդիսավոր, պարտադիր պետք է լինի պատվավոր, հարգարժան մեծ արգով վկաքավոր, քավորը սրբություն է եկած դարերով, չքնախ քավորակին և պարահեղ քավոր, դիմավոր է քավորին իրեն տիկնոջ հետ միասին, Արմեն Նայրա Հովանիսյաններին։ Հրավարտոնն է ջերմանում, մեր նորապսակների պահն է մոտենում, լսում եք հեռվից զանգեր են հնչում, ոսկե շեփորն է բոլորիս ոտնգայս հանում, եկեք ոտնգայս բոլորով, ձեր բուրըն ծափերով, ձեր ողջուններով, դիմավորենք նորապսակներին մեր վառ ժպիտներով, Տիգրան և Լուսինե։ Հարքերի շատ կարցրով է, մեր թանկագին արձույքերի, մեր տիգրանի լուսինեի է, ասկերավար է երկրքում, որվեն, որվեն, որ սիրահան սոտերը, պարվեն, պարվեն, որ միանան ձեզ նմերը, սիրը, որ ճանասեք դուք իրը, Yeah.
Հասանիկան օրնայս հիշարժան, բաց արեկողին, գինին շողշողան, լծրեք գավատները խմենք արնական, այսօր ես են լինելու, այս ուրախ խնջուքի, վարող թամադան, ձեր խոնածարա, Սամվել Բաբայան։ Հաճի կենացը եկեք խմենք, բալի գալուստ իրար մաղթենք, և բալիքներով այս հազար տեսակ հեյ ջան բարով իրար ասենք, բարով տեսանք եկանք բարով ուրախության ճանապարով, ձեր սրտերում սեր ու գորով, ձեր հոգում էդ զվարդ կորով, հարսանիքն այս անուշորով ուրախանանք երկու պարով քաղցր խոսքով, այսպես ասած զրուց բացենք կամանց կամանց, վայելենք պահն այս Աստծո տված, ուրախության օրն այս օրնած լավ քեֆ անենք մենքան մոռաց, եւ կոհանանք ասենք սրտանց փառ քեզ Աստված, նաև իրար մաղթենք բարիվոր խնդության ժամն այս պահին, Աստված մեզ շատ չհամարի, առաջ Աստված աչքներս բաց, ճակատներս բաց, մենք նստած ենք իրար դիմաց, ազնիվ կիսենք սուրբավուհաց, խմենք կենացը մեր երկու բարեկամության, և մեկ տեղել ասենք, դե բարով տեսանք ձեր ցավ ընտանեք, սեղան է առակ, այսօր մաթաշակ, երկու բարեկամ ճակ, դարձան հարազան, Հոնավտան չեմ գիշերով, տարդենը սիրար պատմեք, անցածակի ուշերով, սեղանված հեմ շշերով, Հոնավտան չեմ գիշերով, տարդենը սիրար պատմեք, անցածակի ուշերով, եկենք հարսանիքի, հետավիրում են բարի, առաջի բարում սույթը արժանի է մացանակի, այվացքել հասկանում են, որ միանի ձեսին, եկել են կարսանիքի, հելավիրում են պարի, ես իմ հորնումով, ճանի հորնումով են, ես իմ հորնումով, ասիս կալեմ են, ալի հերանին են, ձեզ հավետան են, ձեզ շամեքին վախման ուշակն արգիս կծան են, ուրախություն մեր նորապսակների, երբ որ հնչեց առաջին երբ պարը մեր խնջույքի,
Arachin դուրս եկող ակտի պարողին մենք բոլորս նկատեցինք։ Եվ մեր հարգարժան ժյուրիների կողմից էլ մրցանակը հանձնում ենք մեր առաջին ակտիվ պարող զույգին, մեր արշակին և իրեն թանկագին տիկնոջը։ Նա դուրը կապահարությունները մեր արշակին և շնորհավորներս, իսկ այժմ մեր հայկական ավանդույթով ներս եմ բերում համ ու հոտով խորովածը կարմիր գինով, պատրաստել եմ ոսկե ձեռքով, խոհարարը մեր պատվավոր, ապրես Վանդեջան, քո անձնակազմով, իմ լավ երաժիշտ ախպերներ, գնացին խորովածի, երաժշտությունը մեր հայկական, գնացին։ Երկնային լույս փայլող աստղեր, մաղթում եմ ձեզ, զույգեր ջան, հույս հավատու սեր, թանկագին նորապսակներ, գարնան նման ծլեք ծաղկեք, ամրան նման կանանչեք, աշնան նման բերք տակ, ձմրան նման էլ միասին չերմակեք, կենացն է մեր զույգ ծաղիկների, մաղթում ենք միայն միշտ լավն ու բարին, դե ելեք զույգեր, ձեր գավատներով լի, մոտեցեք ձեր թանկագին հարազատ բարեկամներին, որ խմենք կենացը ձեր թանկ ու արժանի, բայց դե եկեք դեռ չշտապենք, առաջին շնորհավորանքային խոսքը մեր մեծ արգո հարգարժան Թավորին հանձնել։ Եվ այսպիսով, հարգելի հարազատներ, բարեկամներ, մեր այսօրվա հարսանյաց հանդեսին ներկա է բոլորի կողմից հարգված, ժողովրդի կողմից փառաբանված, մի հայ երգիչ հանրաճանաչ, որ ասու կողմից է պարգևած, դա մեր Ջոնի Կարապետյանն է մեր շատ հարազատ։ Եկեք բուրըն ծափահարենք մեր Ջոնին։ Լավ, ես ամեն ինչից հենց մի անգամից անցնելու համար, եկեք մի հատ շատ բարձր ծափահարենք մեր զույգ ծաղիկներին, շնորհավորենք ևս մեկ անգամ։ Եվ գարթեք, որ կյանքում լինեք միշտ երջանիկ և հարգելի։ Հրավիրում ենք բոլորին բարելու մեր զույգ ծաղիկների պատվին։ Ջանա, ջանա, Ջոնի ջան, ձայնը տանաս բարո աղբերս, ջեր ողջուներո տարապերից, մեր պեսատախավորի թանկագին հարազատ բարեկամներից, ընկերներից, ճանաչողներից, մաղթում են մեր զույգերին, երջանկություն, բարի բախտ, սեր և միություն, եկեք բուրըն ծափահարենք մեր պեսատախավորի Տիգրանի, բոլոր հարազատների համար, ովքեր որ դրսում են, հոգով ու սրտում մեզ հետ են, ջեր ողջուներո տարապերից, մեր հաստագուհու, թանկագին հարազատ բարեկամներից, մտերիմներից, անձինս մեր Արմինեից, Իտալիայից, այո, ողջունում են, մաղթում են կրկին, երջանկություն, բարի բախտ, բերք ու բարիք, ինչքան որ ծովը ունի արիք, եկեք բուրըն ծափահարենք մեր հաստատու բոլոր հարազատների համար, ովքեր որ դրսում են և հոգով ու սրտով մեզ են։ Հայցույթային խաղ կազմակերպել մեր զույգ ծաղիկների պատվին և մտահաղացումը մեր հարգարժան ժյուրիների, ով առաջինը կզանգահարի մեր պեսաթագավորին Տիգրանին, ներ կարժանանա մրցանակին, խաղը գնացեց այս պահից, զանգահարում ենք այս համարին, 093, 37, 57, 63, զանգողը Տիգրան ջան, առաջին ով զանգահարել։ Գևորիկի համարն է։ Գևորիկը, եկեք նա բուրը ծափահարենք Գևորիկին, Գևորիկը զանգահարեց առաջինը։ Քանի որ մեր զույգ ծաղիկների կենացն է, երևի մարդ կա, որ տեսել է իմ հումորային զվարճալի տեսաերիզը, եկավ պահը հումորների ջեմ ծիծաղի զվարճալի, թե կուս լինի այստեղ նստած, Աբարանցի, Ղարաբաղցի, թե Քյավառցի, խոստանում է, որ ձեզ երբեք չեմ նեղացնում։ Ուրեմն եմ, որ ասում եմ հարգելիներս, մարդ ինչքան լեզու գիտի, այնքան մարդ ա, չէ, ատես մի հատ խոսքա, չէ, ասում ա, մարդ ինչքան լեզու գիտի, այնքան մարդ ա, մեկը ծովում լողանալու ժամանակ խեղտվում ա, արդեն պտի խեղտվի, բղավում ա յոթը լեզվով, օգնեցեք, գերմաներեն, օգնեցեք, ֆրանսերեն, օգնեցեք, միադաբարանցիս ես նավով գալիս, ա, տենում ա, որ ես
մարդը խեղտվում է, ու գողում է, օգնեց է, տարբեր լեզվով, բոնով է կեսական, դա ծալատան, ես ինչ ես գորում, ես ինչ լեզուներով ես գորում, ներիմ կեզի ասմա, ծալատան է, ենքո լեզու իմանալու տեղը, լողանա ծովորի, լողանա ծալատան, �